Խաղաս լոթեր և Շահիր անսահմանապատ մրցանակներ։ Աջարաբեց կետեյեմ։
Պարոն Մեսչյանը գումար ա վերցրել, ես համոզված եմ։ 100%, 100%, բա ո՞նց է թույլ տվել, ինչ իրավունքով են թույլ տվել։ Դուք հասկանում եք, որ ինչ եք ասում։ Հա, բա ո՞նց թույլ տվել, Մեսչյանը պայքարում է։ Մեսչյանը նման մարդու մասին կարելի ա տես բան ասել։ Մարդիկ չեն ասում, որ մարդի աշխատանքն ա, Մեսչյանը ի՞նչ կա ասում։ Ինչ աշխատանք ա։ Բա ի՞նչ է նշանակում գումարը, հասկանում եք, որ քրեական, հասկանում եք ինչ եք ասում։ Լրակին այստեղ ապրում, իմ հետ պայքարել ա։ Բա ի՞նչ ա նշանակում գումարը վերցրել փողոցի մեջտեղ, դուք հասկանում եք ինչ եք փոծում։ Այդ խելք եք եղել, որ տենց եք արի, ի՞նչ կորեք պայքարել։ Ես ասում եմ, որ չհամարձակվեք Մեսչյանի դիավորին։ Ասեմ, չհամարձակվեք, տենց խոսակ, տենց հայտարարություն անա պատասխան։ Էստեղ։ Պատրաստեք դատարան, հիմա դուք գնալեք դատարան, ես եմ դիմելու։ Միգրաֆիա։ Չափուսամաններդ միացեք, եթե հասկացանք։ Ասեն չափուսամաններդ միացեք, մի լկտեացեք։ Ժողովուրդ, ժողովուրդ։ Ուրեմն լսեք, շինթույլտվությունը չի տալիս գլխավոր ճարտարապետը։ Շինթույլտվությունը չի տալիս գլխավորը։ Ուրեմն չաննա մեղավորը։ Ժողովուրդ, մենք կարող ենք միայն որպեսզի լավ լինի հայատի, ընդհանրապես բակի համար, բարեկարգում։ Այստեղ ապրումը 100-ավոր քաղաքացիներ, դուք ներկայք ընդամենը 15-20, մնացած տասնյակներ եկել մեր շնորհակալություն են այդտեղ, որ Բաքվում ինձ մանկապարտեզ, որ Բաքվում բարեկարգված Բաք ժողովուրդ, մի րոպե, ցեն չի լինի, մենք չենք կարա երկիր ու քաղաք առուցենք, ամեն ես հասկանում եմ, հարգում եմ հավատացած եղեք, ես շատ հարցերում ձեր կողքնեմ, բայց ժողովուրդ ջան, չի կարելի, մեկը տասմա աղմուկը ընդունում է, մեկը տասմա փոշին ընդունում է, մեկը տասմա ընդհանրապես ներգություններ, սա բայց ժողովուրդը մշտական չի ներելու մի քանի ամսից մի տարի, բայց իձողները իդեալական Երևան քաղաքի, բայց հիմա ձեզ դուրակալի ձեզ բանը մի հատ ասեք, ձեզ դուրակալի մեզ դուր չի գալի հարգելի, բայց մենք փողոցները մաքրի գումար դնենք թե ոքուի դինը փողոցներում մաքրեք, բայց ժամանակ զովեցի վաճառը, բայց այս ժամանակ ինչի՞ թողեցի, մի քցեք, ես ինչի՞ մանը դուք եք մեկը չեք գործում եք, դուք եք գցում, բայց ես ինչի՞ մանը, ես ընդհանրապես չեմ ծախում, հասկանում եք, ես ինքս ուրիշի կծածնեմ աշխատում, որը աշխատում է բոլորի աստեղում են ընդունում։ Երեկոները մեր հետ եք փոշում եք որածած շեր։ Հայրիկ ջան, ցելոֆանները գրքիսան գալի։ Ո՞նց է լավ, շտուկ է ժամանակ։ Այս ժամանակ որ տալիս էի, այս ժամանակ որ տալիս էի, բոլորի ժամանակ քեի թողում առի, քեի ապես այն ժամանակ է խոսայ, ինչի՞ չի խոսում։ Եթե մագիտը կարա գորացնեմ, ապատասխանատու հայտարություն անեք ու տես մնա, ես չի լինելու։ Ձերը որ շենք, դա մի բան։ Իսկ որ շենքը կառուցում են այդ 4-5 հարգաների ժամանակին, ինչ են կառուցել։ 12 հարգասարան 4 հարգի։ Ո՞նց է նա ձերա, դուք եք որոշում, դուք եք հանգարում։ Բավոս եք դուք միապ։ Սանա ճարտարապետ ասել է, որ չի հանգարում։ Այդ ցավը տանեմ, հիմա գիտություն ավելի է զարգանում։ Ձեզ համար, ձեզ համար հայտարարություն, շատ հարցերում, լավ է, շատ հարցերում։ Սովետի մտքով են հարցնում ինչ որ տեսակ։ Ինչ եք, որ ասենք բարեկարգում ենք շենք անիները մանկապարտեզը։ Բարեկարգում եք դեզ նախ մյուսորի եք բարեկարգում կներեք էլի բոլորը։ Սա սեյսմիկ ինչպես է։ Ինչպես է մտենալու արդեն ո՞նց է։ Որ կարարները։ Նայ, երբ որ մենք ամենասկզբին հանդիպեցինք, կառուցապատողը ցանկություն այդտեղ ես պատրաստակամություն այս երկու մեծ 25 հոկանոց այդ գետնա ստորգետնյա անցումները կամ բաները անցումները չէ պարկինգները քանդել այդ ամբողջը բակինը միացնել որտեղ էս բակը բակ ինքն ընդհանրապես ու լավ հասկանում եք ելի է մեծ սխալը մեր Երևանի բակերը սարսափելի մեծ ու դժվար կառավարելիս է մի քանի հեկտարանով բակ մի քանի բակերով ժողովուրդ հիմա ինքը բոլորին պատրաստ էր այդ ամբողջը մենք բանացեցինք որ այդ գետին միասնի ամբողջ այսինքն ստերից մտնես դու դա սաբոգա դուրս գա Սայատովա իսկ մետրոն իսկ մետրոն դա կամահովի եթե ռեալ պրոյեկտը ցույց տա այդ ժամանակ այդ չթողեցին այդ ձեր նման մյուս շենքեր ասի մենք դեմ չենք շենքերը բայց դեմ ենք որ սա այդ չէ թող գծագիրը պրոյեկտը վերեն տենանք այդ խոսարանում մենք էլ տենանք հասկանանք սենց օթո սենց խոսարանում ձեր ճարտարապետին ասեք մի հատ ներկայացրեք որ մենք քնարկեցինք հիշում եք որ այդ երկու գետնանցումը որ այդպես բակերի նիշերը քանի որ այդ պարկինգների բարձր էր ինքն ընդհանրապես դիզգարմանիշնի է չի երևում չի այդ բակերը կդրված է իրանից սա դառնում է սիրուն իդեալական լավ է խնդրում եմ այդ արեք անպայման որպես պահանջ մի հատ արեք մենք բոլորով կքննարկենք նորից մի հատ այդ ցավ մասերը եղավ բայց ստեղից որ մտնում ա դուրս ա գալ այսինքն ստեղի մտնողը բայց բնակի չէ կարողանա դուրս գա Աբովյանով, Սայատնովով կամ Նարբանձյանով։ Ինչ հնարավոր տարբերակներ ունեք, եղա։ Ես ինքս իրենց հետ բարելավվա
ծրագրում խորում են 7 մետր։ 7 մետր խորությամբ ծրավան են խորում հիմնախոս։ Որը ամեն ինչ 3 մետր հեռավորությամբ։ Մենք շենքի համար, մեր շենքը դառնալ է վթարային։ Ժողովը հիմնստեղ որ մի շինարար նա քույլ կտա։ Միչը բացակի է պատահածը։ Եթե շինարարը ունի, ուրիշ ես կոմպետենտ չեմ լինի, եթե ձեր արձին պատասխան։ Եթե դուտակ նա մոտը կգա, մի բան կարելի է։ Ցանկացած շինարարություն չի ներողեցեք շատ իական արձին։ Ցանկացած շինարարություն սկսած առաջ պետք է լինի կոմունիկացիա։ Հնարավորություն ունի ազդեցնել լսենք մեկին, էլի շատ ուրիշ։ Այս չեք, այս չեք ապահովեիք լավ նորմալ ճանապարհ, որտեղով գնային դերնատարները, տեղափոխեին աղբը, մեր մոտենար այնտեղ վերանված կռունկը եւ այլն եւ այլն։ Այս փոքր տարածքով դուք գտնեք որ ճիշտ այդ երկրի վարձը։ Եթե ճանապարհը նջա սենյակ է, նայ կամ ոչ շատ լինի։ Մենք դա փոխանցեցինք։ Իրը կողմից մեր հակը, այսինքն նորմաների չէ։ Ոնց է եթե սարը օգնական տվեք, դուք հիմա ինձի ինչի՞ չեք հարում։ 13 հարկանից։ Արի մի հատ, մի ներկայացեք, արի մի հատ։ Ինքնուրը մտեք նա դեր դուք նկարեցի։ Մի հատ եկեք, բնականաբար կարծեք, արի չէ, արի չէ։ Չէ, ինչը կանգնում է, ասեք դրա։ Ինչ կանգնում է, շուտ մտեք մեկը դելի հանգիստ ոսանք եք։ Ինչ կոմպենսացիա։ Կոնդիցիոներով։ Պարոն Ջան, կներեք։ Շատ կներեք։ Գազային բնակարանը մի հատ տեսնի։ Կոմպենսացիա ինստիտուտ։ Եթե մարդիկ դες նայում են տալիս, մի ռոպե լսեք, այն։ Ուրեմն կառուցապատողը, այս մենք երբ որ մենք հանդիպել ենք, եկես Բաքու։ Դու գնացավոր կար բոլոր -13-ը դեսա չի։ Չի մարտատնակը մի հատ մի ռոպե լսեք։ Ես չունեմ, պետք է առնի։ Բաքը բարեկարգի։ Սա լեդ լուսավորություններով։ Նայեք, մեր ամենամեծ խնդիրը ո՞նն է։ Երևանյան մի հատ լսեք էլի մի բակատիկի, մի հատ լսեք։ Դուք էս բագետ ընդհանրապես կապ չունեք, դուք ճիշտ ասած այդ հարակիցը չեք, այդ շինարարությանը զարմանում է, որ եք ասել։ Մի բան ասեմ էլի, մի հատ լսեք ժողովուրդ։ Ուրեմն մեր ամենամեծ խնդիրները ո՞նն է։ Կոնկրետ կենտրոն վարչական շրջանի։ Մեր բակերը սարսափելի մեծ է, ժողովուրդ։ 6 հեկտարանոց բակեր ունի։ Հիմա լսեք, հիմա այս մարկը, մի քանի բակ Նալբանդիա։ Հարցում եմ տվեք իմ հետ։ Միրոպե թող ասեմ, ես ձեզ հարցնվեցի, դուք գնացիք ուրիշ բանի։ Մտեք եք իմ բնակարանը, նա տեք եք տեսեք։ Դուք նորմալ այլ կոմպենսացիայի որը։ Արեք, արեք ես միջև շինարարությունը վերջացնելը։ Դուք եկեք իմ բնակարանը ասեք, ես կամ ձեր վրճակ։ Համաձայն եք միրոպե։ Համաձայն եք, ինչի համաձայն չի աշխատում։ Եկեք այդ տրամաբանական նանի պաշարները։ Լավ, լավ, լավ։ Ինչ պատճառ, միրոպե, միրոպե դուք ստորաբերեք։ Ես համաձայն չեմ։ Բայց չի սկսեք։ Միրոպե շատ կներեք, դիտի փոխվեք էլի, դիտի փոխվեք։ Միրոպե, միրոպե փոխոսամ էլի։ Միրոպե, էլի միրոպե փոխոսամ։ Եկեք ներս փոխվեք։ Դուք ուզում եք։ Ես միրոպե թող։ Ես պատնեմ։ Դուք Երևանի պատրաստեք լինի դուք։ Եթե ձեր Ճարտարապետ չեմ, ես մասնագետ չեմ։ Ես հետևում եմ մասնագետների խորհրդին, ինչպես նաև մեր բաժինը ճարտարապետ։ Ինչպես նաև խոստացած։ Բոլոր ճարտարապետները։ Ես օրենք կա, ինչ որը պահպանված է։ Մնացած հարցերը պահպանված է։ Հիմա մեկը, միտքը ժողովրդ, դուք ամեն մեկը կարող է բողոքել տարբեր բաներ հասկանալը։ Մեկ ուզում է փոշիցա բողոքում, մեկ աղմուկից, մեկը չի ուզում։ Բայց կոնկրետ ասեք, կոնկրետ։ Ձեր շենքը որ կառուցում է, դիմացի շենքը կարող է բողոքել, դուք հիմա չափրեք։ Չէ, ինչ ուրիշի ապրելու որով է։ Ժողովուրդ Ուրեմն մի քենքային տարածությունը նորմալ սահմանում է։
Իհարկե։ Վիկտոր, նորմը սահմանում է։ Ձերը այն բուկանտը։ Դու չեք կոմունալի ղեկավարը։ Ուրեմն Վաչիկա չէ դեռ Վաչիկա։ Նորմը սահմանում է։ Այսպեսի չէ։ Չէ, պետք նորմը եկալում է։ Ձերն այդ բուկան, որ դու չեք ուզում դու մենակ ձեր պատճառը մտքս հայատնով է, կոնտրոլը մենք համառան դնում ենք միտիշը։ Ուրեմն ես եղել եմ խնդրում։ Եկ եթե դու գտնեք բոլորը համատիրությանը կտրենք բոլոր բնակարաններին ձեր 4 բաժնի։ Բոլոր բնակարաններ, բոլորը ծողներ կան։ Որ հասկանան գրագետը, ով է ուզում որտե մանկապարտեզին։ Եթե մանկապարտեզ չլինի, ընդհանրապես մենք ես արդեն։ Ես ու եկե ձեզ համոզեմ։ Ես եկել եմ։ Շենքի մասին եք խոսում, ի՞նչ մանկապարտեզ։ Մենք դարձան մանկապարտեզին գնա։ Խնդրում եմ, լսեք, հա՞, մի հատ։ Մենք ասենք մարկաս որը գերում։ Երբ մեր Բաքու եղավ այդ հանդիպումները, ուրեմն ընտանիքից միշտ մի հոգի եղել է։ Իմ ընտանիքի ներկայացուցիչը միշտ եղել է, ակտիվ ձեր հետ հանդիպել է։ Ես քաղաքում չեմ հայտնվել։ Հիմա ես եկել եմ քաղաք, ես ակտիվ նույնպես եմ հանդիպում։ Եկեք խնդրում եմ։ Եմ մեր հարցը եղել է, մենք որ հետո հավաքվում ենք, խոսում ենք իրար հետ։ Արա միտքը ծակեց մեր մեջ Ուրամալյան։ Այսօր էլ Մայնանուրա։ Մենք մեջ առաջինն ասեցինք, հասկանում ենք մարդը փող ա դրել, առել ա, էս արել։ Չէ, ենթա մենք սպասեցինք, որ խոսում ենք մեր Բաքում։ Ասեցինք, թող սադիկ սարքեն, թող ֆիթնես կլուբ սարքեն։ Մենք իրանք ասանի տղան մեկը, եկած մոտ հանդիպան, դուք ասացիք, որ հա դեռ չեք ուզում։ Այդ շենքի առաջի հարկը սաճիկ կանեք։ Հիմա դուք դա վերափոխում եք, որ այդ միտքը ձերն ա եղել, կամ կառուցապատողին, նա չգիտի։ Դա կարևոր չի ու նայել միտքը։ Դա բոլորովին ես չի հետաքրքրում։ Մենք առաջի ձեր շենքի։ Լսեք, ուշադիր լսեք, ուզում եք օգնեք։ Այդ մարդը փող ա ծախսել, արել ա։ Հարկերի հարցով, չգիտեմ ինչով, օգնեք, սատար կազմեք, քաղաքի ուրիշ վայրում հող տվեք, ազատեք որոշ բաներից, թող ինչ ուզում ա սարքի։ Ինչ։ Ես չեմ, մեր կյանքը վտանգված է, հաստատ չի։ Ես մենք ասում ենք վտանգած է, կոնկրետ բացատրեք։ Ես ասում եմ, էլի։ Մի հատ ուզում եմ ինձ հետ եք խոսում։ Եթե բառը բաց առանձին ինտերվյու կտաք, էլի։ Մի հատ ինձ բացատրեք։ Ինչով է վտանգված ձեր կյանքը, որ բացատրեք։ Ես բանը ջան, մի րոպե ես սպասում։ Մենակ ես չեմ, միմիտքը որի խոսել եմ շուտ։ Բանը ջան, բանը ջան, ես ասեցի ինչով է կյանքը վտանգված։ Ձեր երեխաները ո՞ր մանկապարտեզ։ Մանկապարտեզ չի դպրոցական։ Ո՞ր մանկապարտեզ։ Ո՞ր մանկապարտեզ են գնացել։ Չեն գնացել։ Եկեք հարցի շնորհիվ։ Ես ձեզ բան եմ ասում կոնկրետ։ Կոնկրետ բան եմ ասում։ Այստեղ ես շենքի հարվածության 6 մետրի վրա հիմնապես բորելը, ահա բոլոր շինարական նորմերը։ Հա, խիստ վտանգ է ներկայացնում այս շենքի։ Մենակ դրա համար 2-3 գերեցկացնում եմ։ Հիմա կնվիրը կոնստրուկտորը մնացավ։ Ես հասկացա, ճարտարապետ ես ամբողջը բլոկը։ Ցանկացած կոնստրուկտոր, որը մասնագետներ ու՞մ հետ են զրուցել, դու՞մ հետ է քանի բնակություն ներկայացնում։ Որտեղ եթե դուք հիշում եք առաջի անգամ, երբ մենք դա ես ինքս եմ եկել կանգնած, ամբողջ այդ process-ը նրա համար, որտեղ ամենաառաջինը ես միայն հիշում, մենակ ձեզ եմ ասել, որտեղ մնացած բոլոր դողները, որ մեր ինձ հատկան համոզիչ է, մեկ ասա փոշի, մենք դա երկիր չեն կարոցել, մեկ փոշի, մեկ քաղաքի մեկ եւ այլն։ 5 մետրի վրա քարիլի է բացած։ Միջև ես մտածեցի, ես իմ մենք օրինակներն եմ ասել, մենք եւ այլն։ Ես ինքս կանդում եմ, ես շեքը բնացած, որը կանդած։ Ես ու վարշուն ձեզ ահկատվան բաղաջի միտան նախարության հրամը։ Ոպ եկի պատ, դուք եք պատասխանտանում, ինչ եք անելու, շենքը որ հրվեց, ինչ եք անելու, մենք տարում եք, դուք դուրս գան։ Մենք էլ մեջ եմ։ Շենքը դու կազմակերպում, մարդիկ դուրս գան։ Ես սա կյանքի, կյանքի իր բանը ասել, հաց ասել։ Նորմալ է, նորմալ է, նորմալ է, նորմալ չտա, ոչ չէ, այդ չէ, ընտանիք չունեք, մեր եք չեն ուզում ապրեն։ Նորմալ է, մի ձև արկայնությունը որոշվել, քանի հատ միջև 4 հարգանի 17 մետր դրանից հետո 24 մետր միջև 9 հարգանի բարձրացեք մի հատ եկեք լսենք էլի մի հատ եկեք բոլորը լսենք էլի մի հատ խնդրում եմ նորմալ բարձրացեք եթե ես մի կանկային դուք տեսեք հետո ասեք լսեք երկու շենքի բոյի բարձրահայտ շենքի բոյի դա նոմա 30-60 մետր 60 մետրը որտեղ 6 մետրը որտեղ լսենք բաներ չկա խնդրեմ քեզնից մի անար մեր շենքի ֆունդամենտը փորված է 9 մետր, իրենք իրենց գարաժը բանը ներերություն խնդրում եք դուք հովին եք կանգնած։